Բարև ձեզ։ Այսօր խոսելու եմ պայմանագրերի իրավական փորձաքննության մասին, ինչի հետ հաճախ առնչում է մասնագիտական պրակտիկայում։ Անշարժ կամ շարժական գույք գնելու, վաճառելու, վարձակալելու, ապրանքներ մատակարարելու, աշխատանքի ընդունվելու կամ այլ դեպքերում անհրաժեշտ է լինում փորձաքննության ենթարկել պայմանագիրը։ Իսկ ի՞նչ եք հասկանում պայմանագրի փորձաքննություն ասելով։ Իրավական փորձաքննությունը գործընկերների կողմից կնքվող պայմանագրի մանրակրկիտ վերլուծությունն է, իրավական ռիսկերը բացահայտելու եւ վերացնելու նպատակով։ Այս գործընթացը երաշխավորում է, որ պայմանագրի բոլոր դրույթները համապատասխանում են գործող օրենսդրությանը, հաճախորդի շահերին եւ չեն պարունակում այնպիսի դրույթներ, որոնք հետագայում կարող են հանգեցնել ֆինանսական կորուստների կամ իրավական վեճերի։ Փորձաքննության հիմնական նպատակն է պաշտպանել վստահորդի իրավունքներն ու շահերը։ Պայմանագրում յուրաքանչյուր մանրուք կարևոր է, ուստի մասնագիտական ստուգումն անհրաժեշտ է բիզնեսի անվտանգության համար։ Փորձաքննությունն օգնում է նաև խուսափել կողմերի միջև թյուրիմացություններից, նվազեցնում է դատական վեճերի ռիսկը և ստեղծում է թափանցիկ ու ազնիվ գործարար հարաբերություններ գործընկերների միջև։ Հետևեք Ավեյուս փաստաբանական գրասենյակի էջին, եղեք իրավագիտակից, իսկ պայմանագրերի կազմման և փորձաքննության հարցերով վստահաբար դիմեք մեզ։ Շնորհակալություն։